Տեսեք, առհասարակ մեր հասարակության, այսպես ասած, ապամոնտաժման գործընթացը սկսեց շատ ավելի վաղ ժամանակներից, երբ որ ժողովրդավարության անվան տակ այստեղ ներմուծեցին առաջին հերթին աղանդները, անհասկանալի ինչ-որ կրոնական կազմակերպություններ. Այդ աղանդավորների մոտ շատ հետաքրքիր բան կար, այսինքն իրենք կարող էին վերցնել Աստվածաշունչը, Ենդեղից, ասենք, մի ամբողջական, այսպես գաղափարախոսությունից, տեքստից հանել մեկ բառ եւ այդ մեկ բառի վրա կառուցել իրենց այդ Փաշինյանը ինքը նաեւ օգտվում է այդ աղանդավորների պրակտիկայից։ Այլ կերպ ես չեմ կարող իրեն մեկնաբանել։ Մենք ինչ կան էլ կարողանանք մեկնաբանել, մենք որևէ տարական բան չենք կարող գտնել իր գործունեության մեջ։ Բացառությամբ մեկ բանից, որ դա ստիպեց շատ-շատ իրական հայերի մեկը մյուսին ճանաչել եւ համախմբվել։ Ուրիշ որևէ տարական բան մենք Փաշինյանից չենք ստացել։ Ու ցավոք ծերդի ինքը տեսեք նորից իր գործը անում է։ Նորից եմ ասում, ցանկացած pedagogan, pedutyan դավաճանած անց կապ չունի իր ազգությամբ ինքը ով է եղել, սկսած, չգիտեմ, հին աշխարից մինչև վերջին ժամանակներս, իրանք սովորաբար մահապատժեն են տարվում, իսկ մեր մոտ հակառակներին ու ազգային ժողովի ամբիոն են բարձրանում։ Այս այ ողբերգությունը